ուսումնառությունը կամ նախադեպային ուսումնառությունը աշխարհում բիզնես կրթության մեջ թերևս ամենաարդյունավետ գործիքներից մեկն է։ Կարող եմ փաստել իմ ոչ միայն ուսումնառության, այլ նաև դասավանդման փորձից։ 2005 թվականին, երբ որ սկսեցինք դասավանդել մրցունակության միկրոտնտեսագիտություն առարկան, որը Harvard-ի բիզնես դպրոցի հետ հատուկ ծրագիր էր, որը ամբողջությամբ ուրեմն հիմնված էր քեյսերի վրա, էականորեն տարբերվում էր մնացած այլ ուրեմն ուսումնառության փորձառություններից, որոնք այդ ժամանակ ուսանողներ ունեին, և կարող եմ փաստել, որ իսկապես մեծ արդյունավետություն էր տալիս, քանի որ ուսանողները գնահատում են բիզնես իրավիճակները շատ կոնկրետ օրինակների վրա և կարողանում են բիզնես հայեցակարգերը, կոնցեպտները կիրառել շատ կոնկրետ իրավիճակի կամ ընկերության օրինակով։ Սա հնարավորություն է տալիս ձեռք բերել պրակտիկ գիտելիքներ, և արդեն ուսանողները, երբ որ մտնում են աշխատաշուտ կա, շատ ավելի պատրաստված են լինում կոնկրետ իրավիճակներում ավելի խորը վերլուծություններ իրագործելու, ավելի պրակտիկ ուրեմն եզրահանգումներ անելու, և այդ առումով իրենց գործատուների տեսանկյունից սա ևս կարևոր գործիք է, շատ կարևոր երևույթ է։ Ես դրականորեն տպավորված եմ, ճիշտ ասած ակնկալիքները գերազանցվեցին այն իմաստով, որ իսկապես թիմերի որակները բավական բարձր էին, կարողացել են իսկապես ամբողջությամբ ըմբռնել և հասկանալ իրավիճակը, կոնկրետ քեյսը գնահատել և մի շարք շատ հետաքրքիր նորարարական լուծումներ տալ։ Իհարկե, բնականաբար կարելի էր ակնկալել մի փոքր ավելի խորը վերլուծություն, մասնավորապես վիճակագրական տվյալների, ֆինանսական գնահատականների տեսանկյունից, որոնք ավելի կուժեղացնեին ըստ էության այն եզրահանգումները, որոնք արել էին, բայց ընդհանուր առմամբ կարող եմ ասել, իսկապես որպես առաջին փորձ, սա շատ հաջողված փորձ էր։ Կարծում եմ իսկապես շատ կարևոր երևույթ էր բիզնես կրթության ոլորտում Հայաստանում, և շատ կարևոր կլինի, որ այն լինի շարունակական, և ամեն տարի ես իսկապես վստահ եմ, որ որակը ավելի և ավելի է բարձրանալու, որովհետև սովորել ենք նախորդի, ուրեմն բաց թողումներից, և ես կարծում եմ, որ սա պետք է ընդհանրապես դառնա շարժում Հայաստանում։